Գուցե այդ օրորոցի խնդրով զբաղվի Նորայի երեխայի Ես քո կյանքի կեսն եմ, չէ, ես քո Չէ, Մուշեղ, չէ, Մենք բայց մի բարձի ծերանում ենք։ Ոչ, որտեղ դնեմ այս պայուսակը։ Պես ես դարավ կար Խաչուանկյանը, ես հիմա ինչ անեմ, ինչ անեմ, այս ճամպրուկը դնեմ։ Ես իսպես դարավ։ Ես հիմա ինչ անեմ, այս ճամպրուկը որ դնեմ։ Մի բարձի ծերանալուց։ Մուշեղ, դու ամեն օր սենց եղա։ Մուշեղ, դու Մի նկարեք, արա։ Բայց լացակումած չեմ ասում, ես պրոստ ուզում եմ հորինեմ։ Մավեն ասում է, լավ է, ստացվում է աղջկա մոտ ախր։ Ասեմ, դու այսօր շատ երկար աշխատել էիր և պատրաստվում էիր հանգստանալ բազմոցին։ Գուցե այդ օրորոցի խնդիրը Նորայի ապագա երեխայի հայրը, ասեմ, Լուծի։ Մուծի, կտավ կսպանեմ սուս։ Լավ չեմ, մատաղ մի հանի։ Երա, Նորա, սուս ա։ Նորան տատը տա։ Գնացեք դրել, դրել, դրել։ Ինչ ես պասատ կարել պրես արա։ Խեսքից տան։ Ֆելո, հետա ես մի բան չհասկացա։ Գերեք նա տես խաղաց է, գործել է նա կասալուց է։ Давай, давай, давай։ Խնդրում եմ, գնացեք։ Սուս։ Արսեն, բայց զգացել ես, որ Լիկան քո հանդեպ մեկ քիչ անտարբեր չի էս վերջերս։ Ծոխի եկի ծունգար, ահա։ Ծոխի եկի ծունգա թարգել, ես այդպես բան անող չեմ։ Ես որ մի բան չեմ, որ բան անում եմ, հետո որ բան անում եմ, հետո չեմ ենում հագարակը։ Թող ինքը իմ վրա հույս չունենա, որ ես իրան կսիրեմ։ Ուշադրություն կտանք։ Вообще թող չէ, ուշա, ես իրա վրա չեմ էշե, աշե։ Այսօր քերքս գլուխ թափկե, կամդրդ խաղցե։ Այդ կամուդա դրա ինչ ա խաղցե։ Ինչ ես անում, կամուդա դրով խաղում ես։ Մերը դոյի տատին էր, դոյի ասում, ինչ ես օրը կամուդա դրով խաղում։